գնակտում։ Դուրսը ցուր տա ու դու կմրսես։ Դու չես լսում, հա՞։ Ուրեմն կգոռամ։ Արեն, արո։ Ես տիպում, որ ես քո դինամ ավելի կոպի։ Թողենք, թողենք։ Լսի, շատ մի առիթավորի ու սենս մի շատ գործի։ Բեր ախբորս։ Ես եկել եմ իր հետևից ու առանց իրա ոչ միտեղ չեմ գնա, արեն։ Սուս մնա։ Գետով։ Ու շատ խելոք ես կյանքս, բայց արենը կմնա։ Ես ասացի, չի մնա։ Կմնա։ Լսի, կարո՞ղ ես դու էլ մնաս։ Մնաս ու ինձ երջանկացնես, հա՞ կյանքս։ Կարողա մնամ կյանքս։ Հա։ Սեթ։ Ես կարող եմ ինչ-որ բան եմ բաց թողել։ Չէ։ Ճիշտ ժամանակին ես հայտնվել։ Ես դուք ամեն ինչ անում եք, որ ձեզ մոտ մարդ չկա, հա՞։ Վա, ի՞նչ եք ասում, դուք մեր ամենաթանկ հաճախորդներից եք։ Հա, ասես թանկ հաճախորդներից, ասես թանկ էլ դիմավորում եք, հա՞։ Կերածներս քտներիցս եկավ։ Ես խոստանում եմ, որ նրանց ոտը այս տարածք այլևս չի մտնի, իսկ մեր անվտանգության աշխատողները հեսա կպատժեն ամենավատ ձևերով։ Լսեք, ինձ լավ ոչ մեկ չի կարող պատժել։ Ես որ ախրանիկից թողնեի, դրանց կհոշոտեր։ Լսում եք, կհոշոտեր, բայց ես ինքան բարի եմ, որ ես կանխեցի թափվելիք արյունը։ Ես որ դառնա, որ դրանց նման թափթփուկները պետք է գան իմ հաշվին ինքնահաստատեն, հա՞։ Լսեք, կանխեք այս ամեն ինչը, եթե դուք դա չեք կարողանում անել, ուրեմն ես կանեմ իմ ձևերով։ Թաթուլ, Թաթուլ, միգուցե գնանք, հա՞։ Տեսնում եք, տեսնում եք կինս ինչ նյարդայնացած վիճակում է։ Եթե նրա հետ մի բան պատահեց, դուք եք պատասխան տալու։ Լսում եք։ Լավ, ասեք հիմա ես ինչ անեմ։ Ինչ անեմ, որ ձեր զայրույթը մի փոքր նվազի։ Լսեք, դուք չեք կարող իմ զայրույթը մեղմացնել։ Ու ուշադիր եղեք սրանից հետո, թե ում եք ներս թողնում, ու ում եք ում հետ նստեցնում սեղան։ Եղավ, ես դրանց, որ պետք լինի, քաղմասի դուռը կտանեմ։ Լսի, ինչ քաղմաս։ Ես այսքան խոսացի, որ քաղմաս կան, չես։ Դե ռեստորանի դեր քեզ դզումա, որ ռեստորանը տես ձևի մեջ ռասկրուտ կանես։ Չէ։ Ուրեմն, այն ինչ որ տեղի ունեցավ էստեղ, մնում այս 4 պատերի ներսում։ Ու այս պատմությանը իր ազեկա լինում այնքան մարդ, ինչքան մարդ ներկայա եղել էստեղ։ Չնայած այդքան մարդ էլ հերիքա, որ այս ամեն ինչը հասնի հասարակությանը։ Հիմա դրանցից մեկը հաստատ արդեն լայֆ մտել է։ Ոյ ես ձեր ես տարի, ոյ ես ես ձեր տարի։ Չէ, ես խոստանում եմ, որ ամեն ինչ կվերահսկվի, ոչ մի վիդեո սոնսանսերում չի հայտնվի։ Ասեմ իմանաք, ես շատ խիստ կասկացում եմ, շատ։ Չէ, դու պատկերացնում ես։ Հնարավոր է, չէ՞, որ այդ գնդակը կամ քեզ դիպչեր կամ ինձ։ Ինչ այդ ժամանակ էլ էիր երգելու աշխարհը մեր նա, հա՞։ Չէ, ես այդ ժամանակ գիտես ինչ երգեցի, երգեի։ Դրախտը մեր նա, մեր նա, դրախտը մեր նա, ամեն մի հայ այս դրախտի անձնական տերը նա, ջան։ Ջան, հա, մոլոդեց։ Ինչ էլ սիրտու հավես ունես, է, հումոր ես անում։ Սի, ասա, աստրեն այդ կուշակը ինչ տեսնում է, ճիշտ է տեսնում։ Ինչ ասում է, սաղ իրականանում է։ Վերջ որոշված է, դու ինձ հետ գալու ես այդ կուշակի տուն։ Ագնես, հիմա դու ինձ ասի, ես հիմա կատաղացում, այս կատաղությունից կով վրա կթափեմ, լսում ես ինչ եմ ասում։
Գուշակ եմ մնաց է պակաս, անցի առաջ, անցի առաջ. Վայ, հասկացա։ Քնեցիր, քունը տարար։ Քնած չէի, պապջա։ Միկա, ինչ եկել չես եկի, մի հատ ձեն չես հանում։ Պատմի, ոնց անցավ դատը։ Մենակ զանգեցիր, ասցիր երեխուն ուղարկի, կես ինչ տեղը։ Հա, իմի ջալյոցը, երեխու համար մերսի, որ պատյար չկարեցիք։ Կարող է վերջապես ասես ինչ ա եղել։ Պապ, չիմացան քանի տարի տվեցին, որովհետև դատը ինչ-ինչ պատճառներով հետաձգվեց։ Բայց ինչի հետաձգվեց, ի՞նչն էր խնդիրը։ Դե նոր մանրամասներ բացահայտվեցին։ Ինչ տիպի մանրամասներ։ Պարզվում է ձեր խնամին, Թաթուլը, սպանել է Սոֆիայի հորը, ու Սոֆիայի մայրը բարձրաձայն ասաց։ Ինչի համար։ Ինչ իմանամ, պապ ջան, այդ մենակ մեր խնամին կիմանա։ Սպասի, հլը մի ռոպե, բա երեխեն։ Ինչ երեխա, երեխեն ինչ։ Միկա, ես խոսում եմ Արենի մասին, թե չգիտես, որ Թաթուլեն ստանն է այդ երեխեն։ Ոնց գնաս, որ չէ նկատեցինք։ Չգիտեմ, այդ աղջիկը հեչ իրան բարավ չի փոխում։ Ասում կարող է գնաց է լավահակի գերեզման ներելի։ Կարող է, բացառված չի։ Չգիտեմ, չգիտեմ։ Այ բալամ, այդ աղջիկը իրան մի վնաս չտա կլխին, մի ու ինչ խաղան կարծում։ Պապ, չեմ հասկանում մետ խորուրդ տուր, ասենք, կոնե իմանամ որ ուղղության պագնացը հետևից գնամ։ Ասա մարդասպանիտ, թող աղբորս բերի, Արեն! Սուսմանա ու նորմալ պայիք ես մեր տան հայատը։ Լսի, դու քեզ ոնց ես պահում, դիմացդ մարդը կանգնած, աղջիկ վերջի վերջո։ Դու մի հատ հլա անցի տուն, այ կին արմատ։ Սա չնեղացնես ես աղջկան։ Այդքի հարսը տեր փեշերդ փռին վրեն, հա։ Չես զարանցում։ Սուսմնա։ Լսի, Արեն ամբողջ օրը իր քրոջն ու մոռնն է ուզել, մարդը այդքան անխիղճ չի լինի։ Ադրիանա, քեզ ասում եմ անցի տուն։ Բա դու ուս ես։ Ես այս անսանց աղջկան կճանապարհեմ, հետո նոր կարող եմ գամ տուն։ Նենց որ դու հիմա անցի տուն։ Սոֆիա! Արեն! Սոֆիա, կտանես ինձ։ Տանում եմ արևս, տանում եմ իմ գանձ։ Ես չասի գնա տուն։ Հեկակ, հա։ Ես հլը պտի ձեզ թողեմ, որ է տարպատի դուրկա։ Սե, դու չես կար ես մարկած բաժան, ես ոյ ճիշտ չի։ Հեք ես հարմար չույն, նմնաց։ Ես ինչ եմ խոսում, դու ինչ ես ասկանում։ Ադրիանը լսուս մնա, արի, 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 գիտես, մենակ դուք կարակ մարցման եք, հա, ես կսման եմ կես։ Արի, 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 արի
եթե քրոջը սերախան ողջա, նա պիտի իմանա այդ մասին։ Իսկ եթե դուրս գա, որ մահացելը, հետո կստացվի անիմաստ ցավ պատճառեցի։ Կուտես բա ինչ կանես։ Կարող է պահացը, դու էլ կարես ուտես։ Չեմ ուզում շնորհակալություն։ Ես առավոտը շատ շուտ կարթնանամ ու կգնամ բժշկիս մոտ, տեսնեմ ինձ մոտ ամեն ինչ նորմալ է։ Գիտես ինչ կասի։ Ինչ։ Կասի, որ քո գլխի հետ ինչ-որ խնդիր կա։ Կատակի ես տալիս, չէ, ինչպես միշտ։ Բայց ես գիտես ինչքան վախեցա։ Ու չասես, թե դու չվախեցար։ Բայց ինչի՞ց պիտի վախենայի։ Ոչ քեզ կապա, ոչ ինձ։ Բայց դու տեսար, այդ ռեստորանի տիրոջ շաքարը ոնց էի բռնել։ Թաթուլ, քեզ մի բան եմ ուզում ասել, բայց չէ չպտի ասես։ Արի գնանք այդ գուշակի մոտ, էլ ինչ ասում ա, ինչ ասում ա, սաղ կատարվում ա։ Դրա անունը մյուս անգամ չտաս։ Ինչի՞, վատա, որ նախապես իմանանք մեզ ինչ ա սպասվում։ Լմի ռոպե, ասենք որ իմացար, ինչ ես անելու։ Լսի, եթե գիտենք, որ այս ճանապարհով չի կարելի գնալ, ճանապարհին վտանգ կա, ճանապարհը կփոխենք, այն մյուսով կգնանք, վատ է։ Գնիկ, ասեմ, դու արդեն գլուխ ես ցավացում, գիտես։ Լսի, այն որ ասեցիր, այդ Ալան քեզ մեղադրում ա իր ամուսնու սպանության մեջ, դա ճիշտ է։ Լսի, դու մեծ գնիկ ես, իսկան տարի է հետս ապրում ես, դու գոնե տեսել ես մի անգամ, որ ես գոնե մի ճանչ սատկացրած լինեմ, հա, քեզ եմ հարցում, տեսել ես։ Ով, չգիտեմ, իրոք որ չգիտեմ, եսա էլի անվանը չուրջ խոսակցություն ապտտվելու, ասելու են ռեստորանում կրակոցներ ա եղել, մարսպետն էլ ինչպես միշտ այդտեղ ներկայ ա եղել։ Ուրեմն դու այնտեղ չէիր։ Չլսեցիր ես ինչ ասեցի։ Ասեցի, որ ես ամեն ինչ ես ռեստորանի պատերից դուրս չգա։ Է, ինչ, հնարավոր չէ, որ կանտրոլից իրավիճակը դուրս գա։ Դա դուք դուրս գա։ Մարդիկ միլիոններ են ծախսում իրանց սև պիարի վրա, իսկ ես առանց կոպեկ ծախսելու այս ես պիարվում եմ։ Աստվածի, մեզ մարդը չի լրջանում էլ, Երանի քո տիրոջը։ Այսինքն քեզ։ Ի հովես չուն, հա։ Արկեր։ Մի։ Ես անգամ չկպնես ինձ։ Բարությունս մի չանաշանաշ։ Ու հետո քեզ մի հատ ճիշտ բան ասեմ, հա։ Ես քեզ միշտ կպնելու եմ, ասեմ ավելին, մենակ ես եմ քեզ կպնելու։ Ունի հետ խիարինը կասես, հանգարց քեզ մյուս անգամ մոտ չգա, թե չէ որ մնա իմ ասելում, կարողա շատ դաժան ձևով ասեմ, լսա։ Տականք ջան, աղբորս տուր ինձ։ Ախր աղբորը դի ես չեմ բերել ես տուն, ցավը տանեմ։ Ինձ մեկա ովա բերել։ Ախր ես ոնց կարամ այդ երեխուն բերեմ տամ քեզ, երբ որ ես չեմ բերել, բա բերողին ինչ ասեմ։ Լսի, ես թքած ունեմ։ Իսկ ես թքած չունեմ, այսինքն չեմ կարա թքած ունենամ։ Թե կարա տուր երեխուն, զգուշացնում եմ, ես չեմ գնա միջև երեխուն չտաս, ես չեմ թողնի, որ նա մնա այս տանը։ Բայց ասեմ քեզ, Սոֆիա, այս նաև աղբորը տունն ա, ու ինաստե լավ են նայում։ Մոռացար ասել, որ իրա հոր սպանողը ստեղ ա ապրում։ Բայց մի հատ փոքր ուղում, իր ասկական հեր այս տանն ա ապրում, Սոֆիա ջան։
Չեմ ուզում լսել։ Միլացի, Սոֆա, խնդրում եմ։ Տուր երեխու։ Մենակ հանուն մի բանի կարամ տամ։ Հանուն եմ սիրո։ Ինչ մեղք ես դու։ Հա, Սոֆիա, մեղք եմ ես։ Մեղք եմ, որ քո թակարդն եմ ընկել։ Հորս արվախր ես ոնց եմ գժվում քո համար, Սոֆիա։ Ես ամբողջ ընթացքում, որ դու չկայիր, ես անդադ քո մասին էի մտածում։ Գիտես ինձ համար մեծ պատիվ է, որ դու մտածել ես իմ մասին։ Հանուն քեզ քիչ էր մնում մեռնի։ Իմ բոյլուղ տարպինն էլ ուզում էր վրեժ դուծել ինձնից, թե ինչի չեմ հասկանում։ Ափսոս։ Ինչ է։ Որ չես մեռել։ Ինչքան իմ սերը մեծանում է քո հանդեպ, այդքան քո ատելությունն է մեծանում իմ հանդեպ, հա։ Չխոսա սիրուց, դու չգիտես սերը ինչ բանը։ Երեխուն շոր հագցրա ու ուղարկի։ Պետք չի, որ դու գաս, դու երեխուն թողինք կգա։ Ես ես քո համար եմ անում, Սոֆիա, հանուն իմ սիրո։ Որսն այս տո չմտածես, թե մենակ դու գիտես սիրին։ Ես ես մենակ քո համար եմ անում։ Առանց մտածելու, թե տնեցքին ինչ պատասխան եմ տալու, տես։ Գնացինք։ Ես բախորդ հաջող չես անում, ա։ Ես խոսք տվեցի, որ կտամ քուրի գիտքես, խոստումս կատարեցի։ Դու ինչ չէիք տալիս։ Չէ, ոչ չէի տալիս, Արեն, ես ուղղակի ուզում էի, որ քուրիկը մնա մեզ հետ։ Սարքել ես բոմժանոս քո համար։ Ալկաշ։ Կարա։ Աղջի բաբու թայն եմ, չես ամաչու, որ ալկաշ ես ասում։ Փոխարեն դու ամաչես մեզ, ես ամաչացնում։ Մի հատ մաքրվիս տեղից, քեզ էլ ես կողմերում չտեսնեմ։ Դու չէ, որ պետք է ինձ ասես։ Գնա շան, հոտդ վերցրա ու մաքրվիս տեղից։ Ձեզը հասնելու, հետ լոլայի եմ։ Ասա, ինչ ես պենց անջատված նայում, աղջկա թերախոսի համարն ասա, չասես թե չես իմանում։ Ես հերախոսը որտեղից ես բերել։ Հանան իրականաններն ունի։ Քեզ խելոք կպահես, որ քո համար լավ լինի։ Դե ասա։ Քուրիկ ապրես։ Արեն, ճիշտն ասա, դրանք քեզ չեն նեղացրել։ Չէ, ես ուզում եի տուն գայ։ Ես չեմ թողնի ինչ-որ մեկը մեզ բաժանի։ Ու ես ամեն ինչ կանեմ, որ մեզ սավ պատճառողները իրենց պատիժը ստանան։ Ալո։ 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 Բալես։
Մամ, մամ, դու ես? Ո՞նց ես. Սիրտս կանգնեց, որ տեսա անկած էիր փողոցում. Ո՞նց ես հիմա. Էդ հեչ, մամ, դու ասա, դու ո՞նց ես. Կորեք, դուր մամայի հետ խոսա. Սպասի, Արեն. Էդ որտեղ ես այ բալա. Արենի հետ դուրս ենք եկել, հիմա գնում ենք տուն։ Բայց այս ժամին երեխուն Նանեին ինչի եք մենակ թողել, Սոֆի ջան։ Մամա, այն ինչ ասեցիր դատարանում, պապայի հետ կապված, ճիշտ էր։ Բալես, հիմա դրա մասին մի խոսա, այդ հետո կխոսանք։ Հիմա դու ինձ ասա ոնց եք, ուր եք, ինչ եք անում։ Ձեր մասին պատմի, Բալես, ասա մի բան իմանա։ Մենք լավ ենք, մամ ջան։ Մենակ թե դու լավ լինես։ Քուրիկ, դուր հեռախոսը։ Մամ, երբ ես գալու տուն։ Արենս, գանձս։ Մամ, արի, ես ու մաման քեզ կարոտել ենք։ Կարոտից մի խոսեք։ Ես մեռնում եմ ձեզ տեսնելու ցանկությունից։ Արեն, դուր հեռախոս։ Ես արդեն Սոֆիայի հետ եմ, մամ։ Ալո, մամ։ Սոֆիա, չհասկացա։ Արենը ինչ ասեց։ Ես էլ չհասկացա, մամ ջան։ Դու մեր մասին մի մտածի, դու քո մասին մտածի, լավ։ Ես երեխիքի մասին հոգ կտանեմ։ Հասկացա, բա ուրա։ Իրա քույրիկի մոտ։ Հլո, լրջացի, տղա։ Ինչ կա լրջանալու, տատ, ասպեմ, Սոֆյան եկավ, երեխուն տվի տարավ։ Ով ես դու, որ առանց ինձ հետ խորտակցելու որոշում ներկայացնես։ Է, տանը լիներ, տատ, կանտրոլ անեիր։ Տենա իր, ոնց այր եխեն իրան կոտորում ու չտա իր Սոֆյային, որ տաներ։ Սոֆյային ասե իր, մենք ավելի շատ իրավունքներ ունենք երեխու վրա, կան թե դուք։ Դու ենքան բարի չես, որ հանուն երեխու առաստին ես, ենքան էլ նուրբ սիրտ չունես, որ երեխու արձուկներին չդիմանա իր։ Համենայն դեպս տատ, փող չեմ վերցել երեխուն տալու համար։ Դեռ կվերցնես, դու դեռ կվերցնես, դու դեռ քրոջից շատ բան կվերցնես արածդ շրալ քայլի համար։ Ես սիրում եմ Սոֆիային, տատ։ Ուսա չեմ արել ինչ-որ ակնկալիքներ ունենալով։ Ես հա, մի քիչ էլ արել եմ հանուն իմ սիրո։ Դու պտի Ադրիանային սիրես, դու նրա համար պիտի քայլեր անես։ Գիտես ինչ, տատ, կարող ա զորով ստիպեք ու ամուսնացնել տակ ինչ-որ մեկի հետ, ձեր ուզած մարդու հետ, բայց որ զորով ստիպեք ինչ-որ մեկին սիրել, այդ մեկը ձեր մոտ չի ստացվի։ Լսում եմ, ասա, տատին ասեց ինչ-որ ուներ ասելու, հիմա դու ասա, լսում եմ։ Ասեմ, Սետ, երեխուն քրոջը չէ իր տարիս, էդ հետ ինչ եղավ, որ փոխեց իր որոշումը։ Տեսա, Սոֆյան տառապում ա ու չդիմացավ սիրտս, հը, հետ էր, չէ ուզում լսեիր, ասա։ Ես այդ վերաբերմունքին եմ, հա, արժանի։ Լսի, Ադրիանա, ես պրոստը չեմ սիրում, որ աչիս ձախից եմ գնում են հետևիցս, որ սկսում են ճնշում գործադրել, թող ոչ մեկին չթվա, որ կարա իմ ազատությունը տնորինի, ու հետո գիշերա, կարա պարկես քնելու, դե պետք ասաս տերս մի հատ քննարկես, ծանոթ հետևանես տատիի հետ, հետո մնացած մարդկանց հետ։
Աստված օրհնի քեզ։ Աստված թող քո սրտի ճամփով քեզ տա։ Շատ շնորհակալ եմ։ Հեսա լաց կլնեմ։ Ես ինչ ռոմանտիկ կնիկ դուրս եկար։ Գալիսա։ Ես կասեի գալիս են։ Ուր էիր։ Գնացել է աղբորս հետևից։ Սոֆիա, ես քեզ չեմ ասել, որ մենակով ընդեղ չգնաս։ Ես գազաններից չեմ վախենում։ Անցի։ Եկեք ներս։ Ուտը մարուտը։ Ինչ ծանոթ հոտեր են։ Բարի Լույս։ Բարի Լույս։ Դարչինով ու մեխակով թարմ թեյ։ Մաման էլ էր սիրում պատրաստել, հիշում ես։ Կխմես ցավդ տանեմ։ Հա, իհարկե, ես ոնց կարող եմ նման հնարավորությունը բաց թողնել թեյ խմելու։ Լավ, միասին չեք թեյը։ Ահ, ինչ լավ է եկար։ Լրիվ մենակ եմ մնացել։ Ինչի՞։ Բաս իրելի թորը տուրը։ Մի քիչ վիճել ենք։ Ինչի՞։ Լակոտը տվեց են աղջկան երեխուն, նա էլ վերցրեց տարավ։ Գուցե ճիշտն էլ դա է, գուցե բարին էլ էդա։ Բայց ոչ ինձ համար։ Լսի, Ֆրիդա, մի քիչ քեզ համար ապրել սովորի, հա։ Ահ, ես այդպես եմ սովորել ապրել։ Սովորել եմ ընտանիքիս համար ապրել, երեխեքիս համար ապրել, իրանցով ապրել, էդ է իմ կյանքը։ Գիտես, անկեղծ ասած ուզում եմ մի բան ասել քեզ, բայց չգիտեմ հիմա հարմարա տեղինա թե չէ։ Ապետյան, ես էլ ոչ մի բանից չեմ վախենում, բան ունես ասելու ասա։ Հիշում ես, դու քո առաջին սիրուց հղի էիր։ Երեխեն մեռած ծնվեց։ Լավ, մի շարունակ այդ թեման։ Իսկ եթե ես ասեմ, որ երեխան չի մահացել։ Ինչ լավ պապիկա, մեզ խաղող ավերասին, լկեր, լդու էլ, ես մեծ ավասում։ Լավ, հա, այսը հետ են գալի վերսենք, նատ մի սարնենք, հետո հետ կնք վերսենք։ Մեզ կանաչի կտաք։ Ստամ, ստամ մեր մի մանիկ։ Լավ, թարմը կանաչնի։ Չկանա։ Հանու գրամ ընկանենի։ Շատ շնորհակալ։ Ապես, մենք ենք շնորհակալ։ Հը, գնանք Բակուր պապի սարկած խաշլաբեն ուտենք, թե խորոված անենք։ Ես իմ, խորոված։
Դե ուրեմն գնում ենք միս առնենք։ Գնացինք։ Հա։ Երեք չստացվեց, որ մենք խոսայինք։ Մերսի, որ նանեին պահեցիք։ Սոֆիա, հիմա ավելի կարևոր բաների մասին պետք է խոսանք, քան դա։ Միկա, դու պիտի հեռու մնաս ինձնից։ Այդ ինչի՞։ Ինչ հույսով էիր փախել ինձնից։ Ո՞ր էր կորը։ Մտածում էիր պետք է ամբողջ կյանք քեզ մանգամ ու չգտնեմ, հա՞։ Միս տիպիր, որ ես նորից դիմեմ այդ քայլին։ Հա, երևի որ նորից աղբերդ ընկնի դրանց ձեռքը ու ավելի վատ բան դուրս գա այս անգամ, հա՞։ Միկա, մի ճնշի ինձ։ Սոֆիա, թող որ կողքի լինեմ։ Ես հասկանում եմ քո վերաբերմունքի պատճառը։ Մալենայի հայտնվել ու նրա ասացները քեզ ստիպում է, որ դու իմ հետ այնպես խոսաս հիմա։ Մալենան ճիշտ պահին հայտնվեց ու ստիպեց հասկանալ, որ իմ կյանքում ուրիշի համար տեղ չկա։ Ու հետո Մալենան կապ չունի իմ հոգեվիճակի հետ։ Ինչ էր ես խոսում։ Ինչ հույսեր ես ինձ հետ կապում։ Սոֆիա, ես քո մեջ իմ ապագան եմ տեսնում։ Միկա, դու չես կարող ինձ քո ապագայում տեսնել։ Մի պատճառով, որովհետև ես էս տան հարսն եմ։ Սոֆիա, դու չես կարող էս տան հարսը լինել, հասկացի։ Էս տան տղեն մահացել է։ Ես էս տան հարսն եմ ու վերջ։ Ու միշտ մնալու եմ հավատարին Վահագին։ Ես մնալու եմ ու ապրեմ էս տանը։ Հիմա գնա։ Էլ չգաս, Միկա։ Սոֆիա, ես քեզ սիրում եմ։ Իսկ ես իմ Վահագին։ Քեզ չեմ ների, ոչ օրս, ոչ բորս։ Լավ, հանգստացի։ Չմոտենաս, դու ինձ հանգիստ։ Ես երեկվա 17 տարեկան աղջիկը չեմ, որ չթողնենք որևէ բառ ասեմ։ Չեմ ուզում լսել ոչ մեկիդ, գնա ստեղից, հեռացի։ Ֆրիդա, ես էսպես չէի ուզում, հավատա։ Պարզապես ուզում էի անկեղծ խոսել քեզ հետ։ Անկեղծ խոսել, 50 տարի հետո։ 50 տարի հետո։ Տատես ինչ ա եղել։ Գերին գնում ա։ Լավ կանես ուղեք ցես դրան։ Տատ, լավ չես։ Լասա դրան ի՞նչ ա պետք, ի՞նչ անեմ քո համար։ Լավ կլինի թորը քեզ ուղեկցի սենյակ։ Տատիկիդ ուղեկցի իր սենյակ ու ավելորդ հարցեր չտաս թող հանգստանա։ Տատ։ Թող, թող ինձ։ Տատ, ինչ ա եղել։ Թող։ Ա
Ախր ինչի ես սենց վարվում ինձ հետ։ Ես զգում եմ, որ դու ինձ սիրում ես, զգում եմ, որ իմ սերը փոխադարձ է։ Ինչի։ Չեմ հասկանում քեզ, Սոֆիա։ Ամին մատախ, ծամիտ մատախ, կարմիր վարդես, հոտիտ մատախ, համիտ մատախ… Ջան! Այդ գազանի պես անցավ աստեղ էր, հա, այդ տղին։ Հա, եկել էր, բայց վերջի անգամ։ Էլ չի գալու… Մեր ճան, հո դու սատիս չես։ Ձանր տոպրած մեր ընտավել է սերեխիքի ձերը։ Ձանր չի բարդին պատիր, շուկայմ շատ հավես էր։ Համերն եմ ճանի, թորի միած վազելու, մինչև իրեքը հաշվեմ հանված գարը։ Շուտ։ Պապա, իրա սենյակում է, բաղակի սենյակում, իրա դու էլ համի այլ։ Ես ինչ միս ես բերել։ Ասվան ուժող բախումներ աղել, հա։ Դե դու էլ ոչ ասեցիր, ռեստորանում ինչ ուժեղ բախումներ կարող ալունեին։ Ամենայն դեպս Կրակոցներ հեմ չեն այն։ Ահա որը, ամեն վարկյան չի գիտես ինչ կարա հետըտ պատահի, ով ասիս կարա գրպան ձենքը անի սկսի գրակել, ես որ հասենք։ Բտվ ինքը այդ պայն այդպես է ծանկացել, այսօր չի գիտես տանից դուրս ես գալի տունքը վերադառնաս, թե ոչ։ Ույ, լավ, հա, արի լավ բաներից խոսենք, լսի, գիտես չէ ինչ ես կարգավիճակում եմ հայտնվել, ձեր կարիքն ավելի շատ եմ ուզում, տեսակզում ինձ անդհատ թարմացած ու գեղեցիկ տեսնում։ Այդպես է, ամենագեղեցիկ կինը հղի կինն է, մենք էլ մեր կողմից պետք է մինչ հանտենք ձեր գեղեցկությանը։ Ոյ, Եվ ջան, գիտես չէ, որ գալիս եմ ձեզ մոտ, մի տեսակ նենց հանգստություն է իջնում վրաս, լսի, ու ինքնավստահությամբ եմ լցվում։ Շատ լավ, ավարտում ես, չէ արդեն։ Այո։ Ես տղաջան։ Մաներ չկա։ Այժան, առ ինչ մտքովդ անցնում են էլ տուր։ Քո համար մեկ ա, ինչքան կտան այդ նկարներին։ Դե ինչքան, շատ աս, ենքան քո պատիվն է։ Բա քո պատիվը որդի է մնաց է, արաղի շշերի մեջ, հիմա էր սրպի նկարները ծախմես, որ գնաց լակես։ Չես արունում հիմա։ Չէ։ Այդ սավը տանեմ, երևում դու հարուստ մարդ ես դրամ։ Քեզ որ ասում են չէ չես հասկանում, թե լսողության այդ պրոբլեմ ունես։ Այդ տղա ինչ ես անում, բաց թող, ասում եմ։